Miti hemen ora mi kadre meren her tapahana yemi karis. Պետք է ունենանք կամք, արյություն, ոչ վարկանություն
Իրոք որ դպրոցի ղեկավարման դասերը իր տեղով տանելու համար։ Իսկ մեզ համարմոյից սիրելի ծնողներ, խնդրում եք ձեզ դպրոցին մոտ կանգնել, երեսով շուրդը ուղիղ դեպի դպրոցը, կանգնել յուրաքանչյուր աշակերտի կողքին, լինել նրա համար իբրև սատար, իբրև ուսուցիչ, իբրև մայր, իբրև ծնող, և օգնեք մեզ համար անչափ դժվարին, բայց շատ սիրելի մի աշխատանքում, իբարս մեր ժողովրդի, իբարս մեր ժողովրդի։ Բարով եք եկել, սիրելի աշակերտներ։ Շարունակությունը մեր ապագան սկսվում է սեպտեմբերի 1-ից, մեր երեխաների մեջ է սկսվում։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ մարդը առանց ազգային հասարակության, առանց ազգային կրթություն ստանալու չի կարող լիարժեք մարդ համարվել։ Իսկ դաստիարակությունը, կրթությունը չի կարելի բաժանել։ Եվ եթե չբաժանենք ուսուցիչների գործն ու ծնողների գործից, ուսուցիչներին ասենք, դուք մեր երեխաների տվեք կրթություն, մենք տանը նրանց կդաստիարակենք։ Դա պետք է նաև ժամանակ լինի, կրթությունը և դաստիարակությունը։ Ես ուզում եմ երեխաներին հիշեք, որ դուք սովորում եք Աքսել Բակոսյան դպրոցում։ Դա մեծ պատիվ է յուրաքանչյուր հայ երեխայի համար սովորել Աքսել Բակոսյան դպրոցում։ Այն հույսերը, որ ձեզ հետ կապում են ծնողները, ուսուցիչները, արդարացնեք։ Երեք ես Հախանի շրջանի գյուղերում էի, մի քանի վերաբնակեցված գյուղերում, բացվում են դպրոցներ, հայկական դպրոցներ։ Մի դպրոցում 6 աշակերտով, 57, 50, իսկ դպրոցում մի գյուղում 6 երեխաներ կային ընդամենը, դպրոցահասակ։ Այդ 6 երեխաների ծնողները հրաժարվել էին իրենց երեխաներին գյուղի դպրոցը տալուց, ես որոշում եմ տանել Հաթանի ռուսական դպրոցում սովորելու։ Ես ընդունում եմ, որ դուք դա հիշեք։ Ուրեմն նորից ներառենք ուսումնական տարվա առթիվ, ուսուցիչներին ցանկանանք իշխանության համբերություն, որտեղ ամենածանր աշխատանքը նրանց է, ծնողներին ցանկանանք մի քիչ ժառանգ, որպեսզի մոտիկից զբաղվեն իրենք։ Ուսուցիչներին բեղնավոր ու տքնաջան աշխատանք, ծնողներին աշխատանքային հաջողություններ։ Թող այս տարին տարբերվի իր բնույթով անցածից, թող այն լինի միայն ու միայն հաջողությունների, ցանկությունների, իղձերի կատարման տարի։ Ինչպես գիտենք, դեկտեմբերյան երկրաշարժը մեզանից խլեց բազմահազար երեխաների, աշակերտների, ծնողների կյանքը, և մինչև այսօր էլ կարծես այդ փլատակների տակից հնչում է երեխաների աղերտող ձայնը, այն մասին, որ շուտափույթ կառուցվի մեր սիրելի Գյումրին, որպեսզի իրենց ընկերները շարունակեն իրենց ուսումը հայկական դպրոցներում, թող հավերժ մնա հայ ժողովուրդը, թող հավերժ մնա Հայաստանն ու հայոց լեզուն։ Եկեք մեկ րոպեով հարգենք այդ զոհվածների հիշատակը։ Եվ ինչպես Արամայի Սահակյանը ասեց, մի բուր ազգ էինք, դարձել ենք ես բուր, իսկ այդ ես բուրն էլ արտասուք է լուր։ Եկեք բոլորս միասին սրբենք այդ արտասուքը, ավելի արյանանք, ամրապնդվենք, միանանք և միասնական կերպով պայքարենք մինչև վերջ։ Եվ մենք գիտենք, որ եկել ենք դարերից ու գնում ենք դեպի գալիք ապագան, իսկ այդ ապագան պահպանվում է միայն դպրության շնորհիվ։ Դպրոցը այն զինանոցն է, որտեղ երեխաները ստանում են գիտելիքներ կյանքի ու աշխարհի վերաբերյալ։ Թող լինեք այդ դպրության, այդ զինանոցի արժանավոր զավակները, իսկ ուսուցիչները լինեն պատվավոր դարբիններ։ Սիրելի ուսուցիչներ, եկեք լինենք հմուտ դարբիններ, որպեսզի կարողանանք մեր երեխաներին ավելի հոր ու կայուն գիտելիքներ տանք կատարման տարին։
Masuryan Arik, Ghazaryan Neli, Ghazaryan Neli, Garip, Hayrapetyan Gapke, Hayrapetyan Gapke, Arushanyan Anunlere Gevapke, Noran Nara, Mirakyan Karan, Makarçan Alik, Makarçan Alik, Bagdasaryan Aşok, Petrosyan Garigin Haçiki, Petrosyan Garigin Haçiki, Zuzok Mastavi, Petro Velur, Aslanayi gibi. Babayan Ata, Babayan Ata,